Բնականաբար հունաբան դպրոցի ներկայացուցիչներով Հայաստանում կարող ենք ասել այդ դպրոցի հիմնադիրներ, ինչպես արդեն տեղին նշեցիր, Ալեքսանդրիայում փայլուն կրթություն ստանալուց հետո Օլիմպիոդորոս կրտսեր մոտ, այնտեղ մեծ փառք ձեռք բերելով բանավիճելու հարցում, տարբեր հարցերի շուրջ այդ ճարտասանական իր արվեստ է նաև դրսևորել և փիլիսոփայական հայացքներով փաստարկումը, թե ինչպես պետք է ճիշտ անել, հենց դրա հետ կապված էլ ստացել է այդ անհաղթ պատվանունը։ Նա գալիս է արդեն որոշակի պատկառելի տարիքում Հայաստան և այստեղ այդ հունաբան դպրոցը ոչ միայն զուտ իր ուսումնասիրություններով է հիմնում ու զարգացնում, այլ նաև աշակերտներ է հավաքում և նրանց փոխանցում իր գիտելիքները և փաստացի Հայաստանում նա տրամաբանության ուսումնասիրությունն է տեղափոխում գիտական հիմքերի վրա և փիլիսոփայությունը որպես առանձին ուղղություն, գիտության ուղղություն նրա հենց ջանքերի շնորհիվ կայանում է։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։